Բարև ձեզ, Սնդիկ, Մկնդեղ, ծանր մետաղներ Երևանի օդում, ինչ են անում պատկան մարմինները փաստը արձանագրելուց բացի։ Սա է մեդիակենտրոնի հարցազրույցի թեման, հիդրոթերևութաբանության և մոնիթորինգի կենտրոն ՊՕԱԿ-ի տնօրենի տեղակալ Գայանե Շահնազարյանի հետ։ Տիկին Շահնազարյան, նախշնակալություն մեր հրավերին արձագանքելու համար։ Առողջապահության համաշխարհային կազմակերպությունն այս տարվա գարնան զեկույց է հրապարակել, նշելով, որ մարդկության 99%-ը աղտոտ օդ է շնչում։ Վերջերս միջազգային հիդրոթերևութաբանական կայքերից մեկը Երևանի օդի թունավորության ինդեքսն է հրապարակել 370, երբ նորմալի սահմանը 100-ն է։ Աշխարհի ամենախիտ բնակեցված քաղաքներից մեկի Հնդկաստանի հետ էր համեմատած, երբ Հնդկաստան Դելիի օդը պակաս թունավոր է, քան Երևանին։ Նախ, որքանով է այս ուսումնասիրությունը արժանահավատ։ Նախ, շնորհակալություն հրավերի համար և այսպիսի կարևոր հարցը լուսաբանելու հետ կապված։ Ասեմ, որ օդի աղտոտվածությունը գլոբալ խնդիր է և պատահական չէ, որ բոլորը մտահոգ են օդով, որովհետև մենք օրվա ընթացքում շնչում ենք 14 կիլոգրամ օդ և մոտարպես 2 լիտր ջուր, այսինքն համարժեքությամբ եթե նայենք, դա կարևոր խնդիր է և պատահական չէ, որ մեր հանրությունը և ամբողջ աշխարհը մտահոգված է օդի աղտոտվածության հարցով։ Ինչ վերաբերում է միջազգային տարբեր հարթակներում հրապարակվող օդի աղտոտվածության տվյալներին, ասեմ, որ գոյություն ունեն բազմաթիվ կայքեր և բազմաթիվ միջոցներ տարբեր եղանակով իրականացվող դիտարկումների արդյունքների հրապարակումներ, բայց արժանահավատ կարող են ինլեն միայն այն տվյալները, որոնք հրապարակվում են հենց փաստացի տվյալ տարածքում արվող մոնիտորինգի արդյունքում ձեռք բերված այդ տեղեկատվությունը։ Իհարկե, այսօր չպետք է մոռանալ, որ տեխնոլոգիական առաջընթացի պայմաններում, երբ որ հնարավորություն է ստեղծվել արբանյակային լուսանկարների միջոցով, արբանյակային տեղեկատվության միջոցով ստանալ տեղեկատվություն, կներեք, այդ տեղեկատվությունը պետք է օգտագործել, համադրել, ինչպես եղանակի կանխատեսման դեպքում, համադրել փաստացի գետնամեր շերտում արված դիտարկումների հետ և մոդելավորել և հանրությանը կանխատեսումային տեղեկատվություն տրամադրել։ Վերջին հրապարակում իհարկե հնչեղություն ստացավ ձևակերպումն էլ սխալ էր, որովհետև դա միջազգային հայտնի հիդրոթերևութաբանական կայք չէր, ուղղակի տեղեկատվական հարթակ էր, լուրերի հարթակ էր, որտեղ նաև հաղորդվում էր եղանակի տեսությունը, այդ թվում նաև օդի աղտոտվածության տվյալները։ Ես նույն ժամանակահատվածում փորձեցի ուսումնասիրել ամբողջ տարբեր հարթակներում այդպիսի հրապարակվող տեղեկատվությունները և բավական հակասական տվյալներ կային։ Նույն ժամանակահատվածում այդտեղ ինդեքսը 389 էր, մեկ այլ հարթակում հրապարակվող տեղեկատվությամբ 159 և ավելի վստահելի, ես ձեզ ասեմ, որ այդ նման դեպքերում վստահելի աղբյուր է հանդիսամ Կոպերնիկուսի կողմից հրապարակվող տվյալները, այդ պարագայում 79 էր, որը համադրել էր մեր տարածաշրջանի համարյա բոլոր երկրների հետ, այսինքն այդ թվերը նույն ժամանակահատվածի համար բավական տարբեր էին, և դրա համար ես ձեզ խորհուրդ կտամ, հանրությանը խորհուրդ կտամ օգտվել ավելի վստահելի աղբյուրներից, որոնք այսօր արբանյակային լուսանկարների միջոցով արբանյակային տեղեկատվությամբ հաղորդում են։ Դա Կոպերնիկուսի կայքն է, որտեղ հրապարակում։ Շնորհակալություն, նշեցիք մեր շնչած օդի և ջրի կիլոգրամները, հայկային մարմինները, կարծում եմ, քան ուշադիր այդ մասը չեն ֆիքսի։ Ամեն դեպքում պիտի խնդրեմ ներկայացնել, որոնք են Երևանի օդի աղտոտման հիմնական պատճառները և եթե կարելի է մայրաքաղաքի օդային ավազանի մոնիտորինգը ըստ թաղամասերի։ Ուրեմն նշեմ, որ ըստ աղտոտվածության աղտոտման տեսակով տարբերակում են անշարժ աղբյուրներից և շարժական աղբյուրներից աղտոտվածության տեսակներ։ Ուրեմն շարժականը դա տրանսպորտն է, դա կլինի քաղաքացիների ավտոմեքենաները, հանրային տրանսպորտը, տրանսպորտի ցանկացած միջոց, իսկ անշարժ աղբյուրները դրան գործարաններ են, այսինքն որոնք ունեն հաստատուն կայուն աղտոտման խողովակ, որից էլ տեղի ունենում այդ արտանետումները։ Հայաստանում աղտոտվածության գերակշռ մասը 70%-ը դա շարժական աղբյուրներից է, այսինքն մեր աղտոտվածության հիմնական մասը ձևավորվում է ավտոտրանսպորտից, դա պետք է հաշվի առնենք, և ավտոտրանսպորտից արտանետումների քանակը 2000, եթե նայում ենք վերջին 5 տարիների կտրվածքով, ոչ ավելի հետ չգնանք, 17 թվականի համեմատությամբ աղտոտվածությունը մոտավորապես 35-40%-ով աճել է այդ շարժական տրանսպորտի քանակի ավելացման հետևանքով, որը մենք ինքներս ենք տեսնում այդ ավելացումը։ Եվ ինչի հետևանքով մթնոլորտային օդում ավելացել են ացխացնի օքսիդի, մոնոքսիդի,
ձևով կոնցենտրացիան, ցնդելի օրգանական միացությունների կոնցենտրացիան, ազոտի երկօքսիդի կոնցենտրացիան, իսկ շարժական շարժ աղբյուրներից արտանետումների կարելի ասել այդպիսի զգալի աշտեղի չունեցել, աճման հիմնական տենդենս դիտվել է, բայց հիմնական խնդիրը, որ ունենք այսօր, դա շարժական աղբյուրներից արտանետումներն է։ Ինչպես ենք մենք արձանագրում այդ աղտոտվածությունը երկու եղանակով, ինչպես են ընդհանուր առմամբ ներեցեք այդ հարցին կանդրադառնանք, եթե կարելի է ամենաաղտոտված այդպես մայրաքաղաքի շրջանները նշենք։ Աղտոտվածության այդպես ամենածավալ սրտի մենք ամբողջ բոլոր վարչական շրջաններում մոնիտորինգ չենք իրականացնում, մոնիտորինգ իրականացնում ենք կենտրոն վարչական շրջանում, Արաբկիրում, Նորքում և Շենգավիթում։ Այդ տեսանկյունից, եթե ըստ աղտոտիչների, փոշով ամենաաղտոտվածը լինում են կենտրոնում և Շենգավիթում, որոշակի ժամանակահատվածներում նաև Նոր Նորքում, որովհետև կուզենայի նշել, որ օդի աղտոտվածությունը դա տեղային չէ, դա գլոբալ խնդիր է, իսկ դա նշանակում է, որ գլոբալ է ոչ միայն իրատեսակով, այլ նաև տարածվածության ձևով, որտեվ եթե Թուրքիայում կամ որևէ այլ երկրում տեղի կա աղտոտվածություն, քամու ամպերի միջոցով այդ աղտոտվածությունը տեղափոխվում է ամբողջ գլոբալ, տարածում է այդ աղտոտվածությունը, որի օրինակը մենք տեսանք սեպտեմբերի 21-ին, երբ որ Փոշե Փոթորիկի հետևանքով Երևան քաղաքում փոշու կոնցենտրացիան միջև 12 անգամ նորման գերազանցեց։ Դա Հայաստանում ձևավորված փոշինչ էր, դա անապատների չոր կամու այդ օթային հոսանքների միջոցով հասել էր Հայաստան։ Այսինքն պետք է հասկանանք, որ օթի աղտոտվածությունը տեղային չի, եւ դրա համար էլ այսօր ամբողջ աշխարհը գլոբալ տեսանկյունից պայքարում է օթի աղտոտվածության դեմ։ Երկրները առանձին չեն պայքարում, գոյություն են միջազգային կոնվենցիաներ, որի անդամ է Հայաստանը, եւ որի շրջանակում էլ մենք միասին համատեղ ջանքերով նպաստում ենք, քայլեր ենք ձեռնարկում, որպեսզի օթի աղտոտվածությունը նվազեցնենք։ Այդ տեսանկյունից լավ կլիներ, որ իհարկե վարչական բոլոր շրջաններում էլ լիներ օթի աղտոտվածության դիտակայաներ եւ ինչ որ ձեւով տարանջատեինք, բայց կրկնվեմ, որ օթի աղտոտվածությունը դա տեղային չի եւ տարածվում է քամու միջոցով, հատկապես երբ որ Երևանը քամոտ է եւ ամին օրվա տարբեր ժամանակահատված իր հոսանքների ձևից ելնելով, դա կախված ժամից որ ուղղությամբ են այդ հոսանքները շարժվում, այդ քամին տարածում է օթի աղտոտվածությունը։ Նույն սեպտեմբերի 21-ի օթի աղտոտվածությունը նաև դիտվել էր, այդ օթային հոսանքները հասել են միջև Արարատ, Արարատում նույնպես բարձր էր։ Այսինքն օթային հոսանքները, եթե այդպես նայեն, Գյումրում էր բարձրացել, այսինքն Գյումրուց Երևան, Արարատ, ամբողջ այդ օթային հոսանքները տարածվել էին։ Օթային ավազանի աղտոտվածության աստիճանը ստուգելու մոնիտորինգի ինչ հնարավորություններ կան։ Ըստ բնապահպանների զանազան ուսումնասիրություններ կան, որոնք փաստում են Երևանի օդում սնդիկի մկնդեղի ծանր մետաղների առկայությունը, սակայն տեղում նման ուսումնասիրություն չի արվում։ Տեխնիկական, մասնագիտական ինչ խնդիրներ կան ամբողջական ուսումնասիրություն անելու։ Իհարկե ձևակերպումը շատ կտրուկ էր, չի արվում, իհարկե այդպես չի, արվում է։ Ուրեմն շրջակա միջավայրի նախարարության հիդրոթերապևտաբանության և մոնիտորինգի կենտրոնը սկսած 1970-ական թվականներից Հայաստանի Հանրապետությունում իրականացում է մոնիտորինգ, իսկ վերջին տարիների տվյալներով մոնիտորինգը իրականացնում ենք 15 դիտակայանների միջոցով։ Իհարկե այդ կայանների թիվը 10 բնակավայրերում 15 դիտական, դրանք բավարար չեն, ամբողջ Հայաստանի Հանրապետության օթի աղտոտվածության վիճակը ճշգրիտ գնահատելու համար, բայց ամեն դեպքում իրականացնում ենք այդպես չի ձևակերպումը, եւ նույնիսկ իրականացնում ենք փոշու մեջ ծանր մետաղների, ոչ միայն արսենի մկնդեղի, որը ձեր խոսքի մեջ նշեցիք, այլ նաեւ բոլոր ծանր մետաղների ուսումնասիրությունները եւ Երևան քաղաքում, եւ Վանաձորում, եւ Գյումրիում, եւ Արարատում, Հրազդանում, Ալավերդում, այսինքն որտեղ որ ունենք դիտակայաններ, բոլոր կայաններում մենք իրականացնում ենք ծանր մետաղներ, որտեղ այսօր մենք գիտենք, որ ծանր մետաղների աղտոտվածության խնդիրը Հայաստան մարդիական է, եւ մեր անընդհատ մեր հսկողության տակ է, այդ տվյալները մենք ստանում ենք, պարբերաբար հրապարակում ենք, փոխանցում ենք պատկան մարմիններին։ Ուղղությամբ խնդրում եմ ընդհատելու համար մեր զրույցի այսպես վերնագիրը հիշենք, արցանագրելուց բացի ինչ եք անում։
Ուրեմն թույլ կտաք ավարտեմ այդ բավարարության հետ կապված հարցը, նոր ավելացնեմ, շարունակեմ ինչ ենք անում։ Ուրեմն իհարկե այդ տեխնոլոգիաները եւ քանակը բավարար չի, եւ տեխնոլոգիաների արագ զարգացման դարաշրջանում, երբ որ ամեն ժամ մենք ինքներս ամեն օր, ամեն ամիս փոխում ենք մեր հեռախոսները, նույն արագությամբ զարգանում են տեխնոլոգիաները, որով եւ իրականացվում է մոնիտորինգը։ Բայց ցավոք սրտի մեր մոնիտորինգի համակարգը դեռևս այնքան ավտոմատացված չէ, որ այս պահին մենք մեր հեռախոսներով տեղեկանայինք մեր շուրջը տիրող օդի աղտոտվածության մասին։ Շատ լավ կլիներ, որպեսզի հնարավորություն լիներ այդ ավտոմատացման սիստեմին անցնեինք, եւ հնարավոր լիներ ցանկացած ժամի պահի մենք ինքներս վերահսկեինք եւ իմանայինք մեր շուրջ ինչ է կատարվում։ Մյուս հարցին, թե ինչ է արվում, ընդհանուր առմամբ մթնոլորտային օդի աղտոտվածության խնդիրը բոլորի խնդիրն է, որովհետև առնչվում է ֆիզիկական քաղաքացիներից մինչև ավելի բարձրաստիճան պաշտոնյաների եւ կառավարության գրեթե բոլոր օղակներին, որովհետեւ միջ ոլորտային խնդիր է։ Եթե ընդհանուր առմամբ այսպես մի գլոբալ մոտեցում կա, ասում են տնտեսության մեջ ինչ որ ճյուղ որ լավ չի արվում, օդի աղտոտվածությունը լավ ինդիկատոր է ցույց տալու համար, թե ինչպես են աշխատել տնտեսության ճյուղերը։ Եթե ավտոտրանսպորտը քաղաքային տրանսպորտը կարգավորված է, մենք ունենք տրանսպորտային խնդիրներ, մենք դա տեսնում ենք օդի աղտոտվածության աճի տեսքով։ Եթե տնտեսությամբ շինարարությունը լավ չեն իրականացնում, մենք դա տեսնում ենք օդի աղտոտվածության ավելացման ձևով, եթե ծառերը կտրում են, եթե քիչ են կանաչ տարածությունները նվազում են, մենք դա տեսնում ենք օդի աղտոտվածության ավելացման ձևով։ Այսինքն բոլոր ճյուղերը իրենց դերակատարությունը պետք է ունենան օդի աղտոտվածության նվազեցման գործընթացում։ Եվ գոյություն է ոլորտային իրավական ակտեր, շրջակա միջավայրի մասով ասեմ, հենց հիմա մենք շրջանառության մեջ են մթնոլորտային օդի մասին օրենքի վերափոխված նախագիծը, որով բավականին մեծ փոփոխություններ են նախատեսված շրջակա միջավայրի ոլորտում, Եվրամիության պահանջները, Եվրամիության ասոցիացիան համաձայնագրով ստացված պարտավորությունները տեղայնացնելու և իրականացնելու գործընթացում, և մինչև 2026 թվականը բավական մեծ փաթեթ է ստանձնել շրջակա միջավայրի նախարարությունը կյանքի կոչելու համար։ Եվ այդ փաստաթղթերի կյանքի կոչելուց հետո, որը իրանք իրավական փաստաթղթեր են, ենթադրում է միջոցառումներ, բնականաբար հիական ազդեցություն կունենա մթնոլորտային օդի աղտոտվածության կառավարման գործընթացներում, որովհետև մինչև հիմա օրինակ չկա սահմանված բարձր նորագույն հասանելի տեխնոլոգիաների կիրառումը, օրինակ կրիտիկական ծառաբեռնվածության խնդիրը, շատ տարբեր հարցեր կան, որոնք դեռևս սահմանված չէին այս նախկին օրենքով, այս նոր օրենքով այդ փոփոխությունները կատարվելու են։ Մյուս խնդրից կուզենայի նաև առանձնացնել ավտոտրանսպորտի հարցը, որ մաքսային արտոնություններ են տրված էլեկտրոմոբիլների և Եվրասիական տարածաշրջանում ավտոների ներկրման պարագայում Հայաստանը ունի քվոտա 22 թվականին, եթե ճիշտ եմ թվերով, 7000, 2023-ին 8000 էլեկտրոմոբիլներ և հիբրիդային ավտոմեքենաների քվոտաներ կա, որոնք ևս նպաստում են շրջակա միջավայրում ավտոտրանսպորտի տեսակների նոր պակաս վնասակար ազդեցություն ունեցող ավտոմեքենաների կիրառմանը, որը ինչ որ չափով կնվազեցնի այդ ավտոտրանսպորտի արտանետումների բեռը։ Բնապահպանության և ընդերքի տեսչական մարմինը վերջին մեկ տարում 10 ստուգում է իրականացրել և գերազանցվել են արտանետումների սահմանային թույլատրելի քանակները, նշանակվել է 3.710.000 դրամի տուգանք։ Դուք նշեցիք մթնոլորտային օդի մասին օրենքում փոփոխություններ արել, ամեն դեպքում որ իրական ինչ փոփոխություններով հնարավոր կլինի նաև տնտեսվարողներին սաստել նման խախտումները մինիմումի հասցնելու նպատակով։ Իհարկե հարցը վերաբերում է եւ շինարարությանը, շինարարականը։ Ես նշեմ, որ շինարարությունը չէ միայն, որ Երևան քաղաքում մթնոլորտային օդի աղտոտվածության պատճառը, ինչու ենք մենք շինարարությունը տեսնում, որովհետեւ օդի փոշին տեսանելի է, այն չափի փոշին, որը որ արտանետում է շինարարությունը, տեսանելի է։ Բայց օրինակ ածխածնի մոնոքսիդի դեպքում, ազոտի երկօքսիդի դեպքում մենք շնչում ենք, բայց դա տեսանելի չէ անգույն գազերեն, եւ բնականաբար չենք տեսնում։ Այդ
տեսանկյունից խնդիրը միայն չպետք է վերագրել օթի աղտոտվացան խնդիրը շինարարական կազմակերպություններին։ Շինարարության մասով ունենք օրենսդրական կարգավորումներ, նախատեսված է, որ շինարարությունը իրականացնելիս պետք է անթափանց ցանցեր կիրառեն, շինարարական ծածկեն այդ շինարարությունը, շինարարական աղբտեղափոխեն ծածկված փակ մեքենաներով, ինչպես նաև ջրցան կիրառեն, օթի դրական ջերմաշճանի դեպքում այդ ջրցանը կիրառեն, այսինքն բոլոր մեխանիզմները, բոլոր կարգավորումները տրված է, ուղղակի պետք է տնտես շինարարություն իրականացնող կազմակերպությունը ուշադիր կարդա այդ իրավական փաստաթղթերը և իր գործունեության մեջ իրականացնի, որովհետև դրանք ամրագրված են արդեն իսկ օրենքով, այդտեղ մենք կարգավորման այդպիսի բացեր չունենք։ Այդ բացերը ես կուզենայի նշել ավտոտրանսպորտի մասը, որ դեռևս ունենք, որովհետև նույն Եվրամիության և Հայաստանը հանդիսանալով օթի կոնվենցիայի մաս պարտավորություններ ունենք Եվրո 5 և Եվրո 6 ավտոմեքենարի, այսինքն ինչ է նշանակում Եվրո 5 և 6-ը, և հիմա նույնիսկ Եվրոպան ասում է Եվրո 7-ի, դա քիչ արտանետում ունեցող ավտոտրանսպորտի խրախուսումն է և կիրառումն է մեր երկրում, որը օրենսդրական բացեր ունենք, պետք է այդ սահմանափակումները մտցնենք, որպեսզի կարողանանք օթի արտանետումները ավտոտրանսպորտից նվազեցնենք, որտեղ առանց այդ կարգավորումների, առանց սահմանափակումների կոնկրետ վառելիքի և ավտոմեքենաների հնարավոր չէ հասնել այդ արտանետումների կրճատմանը։ Այ համեցեք։ Ուզում եմ ասել, այս արգավորումները, որոնց դուք կատարում եք, այդ չափումները արդյական են, թե 70-ականների են, որովհետև ասացիք, որ 1970-ականներից եք իրականացրել ձեր չափումները կազմակերպությունը։ Երկրորդ հարցը վերաբերում է նրան, թե արդյոք Հայաստանում ամենամաքուր հարցերը սկսեմ վերջից, այդ ինչքան լավն է տնտեսությունը, չէ, այնքան լավ են պահպանված նորմերը, տնտեսությունը իրականացվում է նորմերի պահպանման և կան օթի աղտոտվացությունը սահմանափակող, այսինքն ինչքանով է օրենսդրորեն կարգավորված տվյալ տնտեսության ճյուղի արտանետումների խնդիրները և ինչքանով են պահպանվում այդ տնտեսության ճյուղերը, ինչքանով են պահպանում այդ սահմանված նորմատիվները, կոնկրետ շինարարության պարագայում եթե կան սահմանված, ուղղակի պետք է պահպանել, մյուս ոլորտներում կան դեռևս դրան հասնելու ճանապարհներ, ունենք նպատակներ, ծրագրեր, կառավարության միջոցառումի ծրագրով է սահմանված, որ մթնոլորտային օթի 21-26 թվականի կառավարության ծրագրով շրջակա միջավայրի մասով մեր գերակա խնդիրներից է օթի աղտոտվացության նվազման ուղղված միջոցառումների սահմանումը։ Այդ մասով միայն շինարարությունը չի։ Իսկ մյուս հարցին, թե կա լավ կա վատ օթի աղտոտվացության տարածքներ, իհարկե այնտեղ, որտեղ ճարաշատ տարածքներ են, կանաչ տարածքներ են և չունենք աղտոտման աղբյուրներ, բնականաբար դա ամենա կուսական, ամենամաքուր օթով տարածքներն են, դա մեր անտառային տարածքներ են, ազգային պարքերն են, արքելոսներն են, նաև քաղաքները, ինչու՞ չէ, նաև քաղաքները, օրինակ Ծաղկաձոր քաղաքում իհարկե ոչ բանուկ հատվածում փողոցին, որտեղ տրանսպորտային հոսքը մեծ է, ունենք բավականին լավ օթի որակ և մենք այնտեղ ունենք օթի աղտոտվացության հղումային, այսպես ռեֆերենս կայան, որտեղ ունենք ամբերդում այդպիսի կայան, որտեղ մենք հսկում ենք, թե ինչպես է մեր օթի աղտոտվացությունը, երբ որևէ արտանետում գոյություն չունի։ Դրա համեմատությամբ էլ և շատ դեպքերում մենք գնահատում ենք, ինչպես է փոփոխվում մնացած հատվածներում օթի աղտոտվացությունը։ Սարքավորումների մասով ցավոտ հարց է, իհարկե 70-ականներ չենք, բայց 2000-ականներ ենք, դեռ պետք է ավտոմատ սարքավորումներ ներդնենք, որովհետև այսօր ժամանակակից սարքավորումները շուկայում բավականին հնարավորություն են տալիս այս պահին ունենալ օթի աղտոտվացության վիճակը, մեր դիտարկումները իրականացվում են նմուշառում, այնուհետև նմուշի տեղափոխություն լաբորատորիայում,
բավականին վերազինված է եւ այդ մասով անալիզների որակի անալիտիկ ճշգրտության հետ կապված զարգացում բավական մեծ աշխատանք են կատարվել թե եվրամիության ծրագրերի շրջանակներ եւ թե հենց կառավարության աջակցությամբ եւ այդտեղ խնդիր չունենք, բայց խնդիրը թե մենք այդ տեղեկատվությունը այսօր մեր քաղաքացին մեզնից պահանջում է, որպեսզի տեղեկատվությունը ստանա հենց այս պահին, որտեղ օթի ախտոտվածությունը արդեն երբ որ հաղորդվում է 3 օր, 4 օր հետո, դա արդեն անցած տեղեկատվություն է, հա, անցած տեղեկատվությունը, ինչպես եղանակը, դրա համար պետք է արդիականացվի այդ նոր սարքավորումները, որ այս պահին, ինչպես եւ միջազգային տերմինոլոգիան է ասում, real time տեղեկատվություն ստանանք եւ դա միացած լինի մեր հեռախոսներին, որովհետեւ մենք կարողանանք անընդհատ ուշադրության կենտրոնում պահել եւ ինչքան ես կուզենայի այստեղ նշել, որ ինչքան տվյալները բաց են լինում, ինչքան շատ անում են, ինչքան այդ հավաք հասանելիությունը մեծանում է, այնքան պահանջն էլ է փոխվում քաղաքացիների եւ բնականաբար այդ ամենի չբերում է վերջում գործընթացների լավարկման։ Դրա համար դա կարևոր գործընթաց է օթի ախտոտվածությունը հսկողության տակ պահելու համար։ Հարց ունենք ունկնդրից, ինչու չեն վերահսկում շինարարության պրոցեսը, փաստ է, որ ջերցաների կիրառում օրինակ չի կատարվում կամ մասամ բարվում է, եթե մարդիկ են բողոքում, այն էլ տասնյակ անգամներ զանգելուց հետո։ Հարցը ճիշտ ասած չգիտեմ ինչքանով է ինձ վերաբերվում, որովհետև այդ իրավասության շրջանակից ասեմ, որ այդ պետք է իրականացվի եւ տեսչական մարմինն էլ հաճախակի, հատկապես ես ինչքանով որ տեղեկացված եմ, բավական ուժեղացված է տեսչական մարմինների հսկողությունը, վարչապետը անձամբ ինքը ուշադրության կենտրոնում է պահում շինարարության հանձնարարական, որ խստացված հսկողություն իրականացնեն, ես ինչքանով որ տեղյակ եմ բավական հստացրել են այդ հսկողությունը վերջին 2-3 ամսում, թե ինչու չեն պահում, հարցը թողովի։ Մայրաքաղաքը մի հսկայական իրօքշին հրապարակի է վերածված, այն ինչ խանգարում է շենքեր կառուցելուն, կանաչ տարածություններ, ազատ հողեր, սրադասվում են կառուցապատմանը։ Կան տվյալներ վերջին 10 տարում, եթե ունեք այլ ժամանակային միջակայքի հաշվարկ, խնդրեմ ներկայացեք, որքան կանաչ տարածություն է զոհաբերվել կառուցապատմանը։ Իհարկե այդ հարցին ես չեմ կարող պատասխանել, որքան կանաչ տարածք է զոհաբերվել շինարարությանը, բայց շինարարությունը, որ ընդանում է ու կանաչ տարածքները նույն ծավալով չեն ավելանում, դա իսկապես խնդիր է, որովհետև այս պայմաններում, այսպիսի մեծ քաղաքաշինության եւ մեծ բնակչության թվով ուրբանիզացված պարագայում պետք է, որ այդ կանաչ տարածքները ավելացվեն, այդ հարցը Երևանի քաղաքապետարանի իրավասության շրջանակում է, երևի հարց ուղենք իրենց, որովհետև իրենց պլաներում պետք է լինեն, եւ ինչքանով որ ես տեղյակ եմ այգիների հիմնումը, նոր այգիների, եղածին այգիների վերակառուցումը առաջնահերթ խնդիր է, ուղղակի երևի ժամանակի հարց է, որ նույն արագությամբ մաղթենք որպեսի նույն արագությամբ, ինչ արագությամբ որ շինարարությունը կատարվում է, նույն արագությամբ էլ նաեւ վերակառուցեն բոլոր այգիները, գոնե գոյություն ունեցող այգիները եւ նաեւ նոր այգիներ հիմնելու ծրագրեր ունենան։ Առողջապահության համաշխարհային կազմակերպության տվյալները վկայում են, որ օթի ախտոտվածությունն աշխարհում տարեկան 7 միլիոն մարդու մահվան պատճառ է դառնում։ Կան տվյալներ Հայաստանում ըստ էկոլոգիական ախտոտվածության աստիճանի ջուրոտ մահացության ինչ վիճակագրություն ունենք։ Իհարկե Հայաստանի համար նույն այդ վիճակագրությունը իրականացնում է առողջապահական համաշխարհային կազմակերպությունը, բոլոր երկրների համար է իրականացնում այդ գնահատականը, այդ ինդեքսի հաշվարկը, եւ իհարկե դա ելնում է ոչ միայն օթի ախտոտվածությունից, որ ավելի ճիշտ ելնում է մահացությունների թվից, որոնց ենթադրվում է, որ տվյալ մահացությունը տեղի է ունեցել օթի ախտոտվածության հետևանքով, իրականում հաշվի չի առնվում օթի փաստացի ախտոտվածության տվյալները, իհարկե վատ թվեր են եւ պետք է ուշադրության կենտրոնում պահել եւ միշտ քայլեր ձեռնարկել, որ այդ թվերը հնարավորինս նվազեցնեն, միգուցե համաշխարհային առողջապահական պական կազմակերպությունը ավելի է սրացնում խնդիրը, որպեսի երկրները ավելի համարցակ քայլեր կատարեն օթի ախտոտվածության նվազման ուղղությամբ, բայց պետք է չանտեսել այդ թվերը, իհարկե։
Երբ դուք թվերը ներկայացնում եք օթե աղտոտվածության ինդեքսի մասին կամ ծանր մետաղների որևէ արձագանք ստանում եք առողջապահության նախարարության, ասենք քաղաքաշինության կոմիտեի կամ այլ գերատեսչությունների հետ, այսինքն փոխկապակցված է ձեր աշխատանքը եւ դիցուք առողջապահության նախարարությանը որքանով են հետաքրքիր ձեր տվյալները իրենց ոլորտում մոնիտորինգ անելու առումով? Իհարկե առողջապահության նախարարությունը մշտապես հետևում է մեր տեղեկատվությանը եւ ոչ միայն առողջապահության նախարարությունը, որտեղ մենք բարբերաբար եւ հրապարակումների ձևով եւ նաեւ պաշտոնական հանդիպումների ժամանակ այդ տեղեկատվությունը փոխանցում ենք եւ նաեւ ունենք կայքում հրապարակած տեղեկատվություն, որոնք իրանք բաց տեղեկատվությունը եւ բոլոր գերատեսչական մարմինները հասանել են այդ տեղեկատվությանը, բնականաբար իրենք կիրառում են իրենց հաշվետվություններում, իրենց զեկույցներում եւ թե ինչպիսի զեկույցներ են կազմում, ինչպիսի հետևություններ են իրականացվում, բնականաբար միշտ արձագանքը դա մեր դաշտում է, որովհետև իրենք ուղղակի արձանագրում են փաստը, որ աղտոտվածը պետք է միջոցառումներ ձեռնարկվի այդ աղտոտվածությունը նվազեցնելու համար, բայց այնպես իրենք կիրառում են այդ տեղեկատվությունը։ Երբ պատրաստվում էի մեր հարցազրույցի, մասնագիտական վերլուծություններն էի նայում եւ փաստորեն ամեն տարի օթի աղտոտվածությունը գերազանցում է նախորդ տարվա ցուցանիշին։ Եթե կարելի է ներկայացրեք, խնդրեմ, վերջին 5 տարիների օթի աղտոտվածության միտումը եւ եթե կան այսպես կոնկրետ քաղաքուն Երևանում այսքան Ալավերդիում դիցուք այսքան Ալավերդից սկսենք, Ալավերդում նվազել է, որովհետև Ալավերդու պղնձամոլիբդենային կոմբինատը չի գործում եւ եթե մենք 2017 թվականին ունեին 38,000 տոննա ծծմբի արտանետում, ինչն էլ հետևում էր ծծմբի երկօքսիդի բարձր գերնորմատիվային աղտոտվացան Ալավերդի քաղաքում, հիմա չունենք, բնականաբար դա իր դրական ազդեցությունը թողել օթի աղտոտվացան լավացման հարցում։ Երևան քաղաքում գրեթե բոլոր աղտոտիչների բացառությամբ այսօր ծծմբի երկօքսիդն է որոշ չափով ունենք, բայց բոլոր աղտոտիչների մասով ազոտի երկօքսիդի եւ փոշու մասով ունենք աճ, այդ աճը համարժեք է այն նույն աճին, ինչ որ արտանետումներն են աճում, այսինքն ուղիղ համեմատական է արտանետումներով հրապարակվող տեղեկատվությանը, այսինքն ունենք խնդիր, աճում է աղտոտվածությունը, որի հետևանքով է մենք մոնիտորինգային տվյալներով այդ աճը արձանագրում ենք։ Եվ այդ աճման տենդենսը ըստ տարիների կարելի է միայն բացառություն անել 2020-21 թվականը, իհարկե կտրուկ այդպիսի մեծ փոփոխություններ կովիդով պայմանավորված չունեցանք, բայց ամեն դեպքում ունենք որոշակի դանդաղեցում աճման, դրա համար 17 և 21 թվականները, երբ որ համեմատում ենք, իհարկե ունենք աճման տենդենս։ Դուք հիշատակեցիք սեպտեմբերի 21-ի սարսափելի փոշու ամպը, քաղաքացին իհարկե պետության վրա այդպես ցավոք կառավարության գործունեության վրա այդպես մեծ հույսեր չենք կարող դնել, բայց ինչ կարող է անել քաղաքացին ինքը իրեն պաշտպանելու համար փոշուց, ինչ որ միջոցներ կան, այդպես կոնե X ժամանակում կարողանալ նվազագույն փոշի շնչել։ Ասեմ, որ նույնիսկ համաշխարհային մակարդակով այդպիսի մեծ ակցիաներ կան, դիմակներ կրելու եւ ֆիլտրներ դնելու, ես չեմ կարողում այստեղ այդ ոչ մասկան դիմակներ դնել եւ նույնիսկ Երևան քաղաքում կան այդպիսի սենսորներ դրված, տվիչներ դրված, որոնք միացված են համաշխարհային ցանցի, մենք էլ հաճախակի երբ որ բացում ենք այդ համաշխարհային ցանցերը, այդտեղ միացած են այդ տվիչների տվյալները, որոնք հենց իրենք կարողում են որպիսի աշխատավայրերում, դպրոցներում, տարբեր հաստատություններում դնեն ֆիլտրներ եւ կիրառեն դիմակներ, դա իհարկե քաղաքացու կամքն է, բայց իհարկե եթե շատ մեծ է աղտոտվածությունը, բնականաբար բոլորս էլ մեր երբ որ փոշի ելնում աշկու բերան փակում ենք, դա նորմալ է, եւ իհարկե լուծումը այդպիսի մեծ մեր երկրից չկախված այդ փոշե փոթորիկների ժամանակ իհարկե պետք է փակենք դուռ լուսամուտ եւ կրենք դիմակներ, որպեսզի այդ մեծ քան հանակությամբ աղտոտվածությունը մենք չներշնչենք, որովհետև դա եւ մեծ փոշին եւ առավել եւս վտանգավոր է մանր փոշին, անմիջապես անցնում է մեր այրան մեջ եւ մեծ բացական ազդեցություն է թողնում, իհարկե հենց այդ պահին չէ մենք, որովհետև օթի աղտոտվածությունը ի տարբերություն շատ այլ
շատ այլ խնդիրների, որոնք բերում է մարդու առողջության վատթարացմանը, շատ դեպքերում բացառիկ դեպքերի այդ պահին մենք չենք զգում։ Երկարամյա դրա համար գոյություն են երկար, ավելի վտանգավոր են երկար ժամանակ շնչած վատոտ, շնչած բայց ցածր կոնցենտրացիա շնչած օդը, քան մեկ անգամյա տենց զարկերակային աղտոտմամբ ներշնչած օդը։ Դրա համար ես ուղղակի դա միայն քաղաքացու խնդիրը չի, այդ կարգավորումների իրականացումը։ Նախ առաջ քաղաքացու խնդիրը չէ իհարկե, բայց ունենք, հա, դա իհարկե պետք է պաշտպանենք ամեն ինչը։ Եվ վերջին հարցը՝ տարբեր ոլորտներում արդյունավետ աշխատանքի համար հաճախ խնդիր է որակյալ մասնագետ չունենալը։ Ձեր ոլորտում կա այդ խնդիրը։ Իհարկե, անմաս են չենք այդպիսի խնդիրներից, հատկապես երբ որ ունենք շատ մեր համակարգը, պետական համակարգը ցածր աշխատավարձով հնարավոր չի լինում երկարամյա պահել այդպիսի մասնագետների, բարձրավորակ մասնագետների, որովհետև այդ կրթությունը չեն ստանում բուհերից, մենք ինքներս գիտենք այսօր կրթական խնդիր կա, եւ այդ կրթությունը, մասնագիտացումը ստանում են հիմնականում աշխատավայրում աշխատելիս, ցավոք սրտի երկար ժամանակ չեն կարողանում աշխատել մեր մոտ, որտեղ աշխատավարձերը ցածր են, եւ անընդհատ ունենում ենք մասնագետների, լավ մասնագետ գետների արտահոսք ավելի բարձր վարձատրվող աշխատանքի։ Դա իհարկե այդ խնդիրը կա նաև գլոբալ, այնպես չի, որ մենակ Հայաստանում է այդ խնդիրը, եւ մասնագետների խնդիրը միշտ ունենում ենք, իսկ տեխնոլոգիաների առումով եւս խնդիր ունենք։ Ես արդեն իմ խոսքի մեջ նշեցի, որ արդի սարքավորումներով համալրումը ոչ միայն մոնիտորինգի, այլ նաեւ արտանետումների համակարգի հաշվառումը, որտեւ երբ որ իրականացվում է կառավարում, պետք է կառավարող մարմինը հստակ իմանա ինչ է արտանետվում, ինչքան է արտանետում եւ ինչքան է փաստացի իրավիճակը, որովհետեւ թվերը պետք է կառավարի, եթե թվերը ճշգրիտ չլինեն, այդ թվերը ամբողջական չլինեն, ամբողջ ինֆորմացիան չլինի, բնականաբար կառավարումն էլ վատ կլինի, իսկ թվերի ստացումը միշտ պահանջում է բարձր տեխնոլոգիա եւ մասնագետների։ Դրա համար պետք է թվերը, ամեն դեպքում անգամ այս համես տեխնոլոգիաներով դուք թվերը ներկայացնում եք, սակայն թվերը այդպես էլ մնում են թղթի վրա, որովհետև գործնականում ամեն դեպքում կոնկրետ քայլեր չեն հետևում, օդի աղտոտվածության ինդեքսը շարունակում է այդպես բարձր մնալ։ Չէ, իհարկե տենց միանշանակ չի, որ գործնական քայլեր չեն արվում, դեն կառավարությունների քայլերի մասին է խոսքը, արդյունավետության առումով եմ ասում։ Ինչ որ չափով այս պահին ավելի շատ հանձնարարություն ստացած շրջակա միջան նախարարություն զբաղվում է այդ իրավական փաստաթղթերի կարգավորմամբ, կիրարկման փուլում իհարկե կտեսնենք այդ արդյունքները, որովհետև մի օր կհասնեն կիրարկման ժամանակահատվածը, ապառնի ժամանակ։ Շնորհակալ եմ հետաքրքիր կարծեմ օգտակար զրույցի համար։ Հիշեցնեմ, որ մեդիակենտրոնի այսօրվա զրույցի թեման հիդրոթերևութաբանության եւ մոնիտորինգի կենտրոն ՊՕԱԿ-ի տնօրենի տեղակալ Գանե Շահնազարյանի հետ Սնդիկ Մկնդեղ ծանր մետաղներ Երևանի օդում ինչ են անում պատկան մարմինները փաստը արձանագրելուց բացի, մեր զրույցի այդպես ռեզյումեն թերևս այն է, որ փաստը արձանագրում են, գոնե առայժմ դա դրանով զբաղված են։ Եվս մեկ անգամ շնորհակալություն, հաջողություն բոլորին։ Շնորհակալություն։